Բարերար Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդար է ըստ ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Ես էլ եմ եկեղեցու ոլան, որտեւ հեկ թվա միջամեկը եկեղեցին է հայերին պահալ միջամեկը։ Ինչու՞։ Որովհետև մարդը ժողովրդի հանդեպ է գործել, ոչ թե չջոյի համար։ Բարերար Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդար է ըստ ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Չէ, Ինչու՞։ որովհետև քիչ բան չէր ալենք։ Կապ չունի ինչ մարդ է։ Եթե մարդը հանցագործ է, իրան կարելի է կալանավորած, բայց եթե մարդը ոչ մի բան հանցագործություն չի արել, ոչ մի մեղադրանք չունի, պարզ չէ որ ճիշտ չի։ Ոչ։ Ինչու՞։ Բա տես մարդուն կտանեն բերդը։ Չեմ կարող ասել։ Դա լրիվ սխալ է։ Ես միտում եմ, որ լրիվ սխալ է։ Ոչ, արդար չէ։ Բիզնեսմեն գործարաններեն թող իրանք իրանց բիզնեսով զբաղվեն։ Չէ, ճիշտ չի։ Խե գեներալներին այն ժամանակ բռնելը ճիշտ էր, վախտն էլ չէր ճիշտ։ Գեներալը գեներալ է, որը չի ուտում, այդ գեներալն իրան բաժին ա կերել։ Գեներալն արա գաղափար ուներ, կռում մասնակցում էր, օպыտ ուներ։ Բերել առանց օպտի մարդկանց նշանակում է գեներալնի։ Ինքը կռում պարտալ ա, բաս ահագին գեներալնի ա տվել, դա ի՞նչ ա։ Ինքը պարտվող պետության ղեկավարը իրավունք չունի շարունակի։